Հուսամ, որ մինչև վերջ կնայեք ու կլսեք ինչ եմ ասում։ Ֆիլմերում եք տեսել մենակ սենց բաներ։ Դաստի փոքրիկ գայլերեմ։ Շուտով եկա։ Նայեք, ոնց է փոքրիկ մանդարիններ լինեն սրանք։ Bye bye։ Ես չգիտեմ իմ վաղը ինչպիսին կլինի։ Ես այսօր եմ երջանիկ։ Մենք հայերս հնդկական ֆիլմեր ենք նայել շատ։ Ես միշտ մտածում եմ, օյ, դա ձեզ համար մտահոգվելու առիթ չէ, ու դուք էլ երբեք չեք կարողանա նայել իմ վիդեոները։ Ես այդպիսին չեմ։ Դիմացինին ինչ թե ես ինչ ձև կապրեմ։ Հնդկաստանը սա է։ Հուսով եմ իրար հասկացանք։ Ընկերոջ տուն ընթրիքի, հրավիրել են ընթրիքի, մեր կողքի շենքում են գնալվում, այստեղ են։ Բարի ուզես, ոնց լավ ես։ Բարի շարը։ Հա։ Դու։ Դիսի ես սովորել։ Ռաջան էլ է մեզ հետ։ Տեսեք մեր շենքը ոնց են լույսերով զարդարել։ Գանպատի տոնն է այսօրվանից սկսվում ու սիրուն լուսավորել են շենքը։ Այս իրենց շենքն է։ Լիֆտը այսպես ենք փակում, սենց ճաղերով են, հիմնականում։ Մեր այսպես չի, բայց այս շենքում այսպես է։ Քիլո ջարը բետա։ Քիչերը։ Սա էլ իրենց հարկը, հասանք,ար իրոն։ Այս դռները կահույք են, չէ, հիշեցնում, ոնց որ կահույք լինեն։ Եք էստեղ վերելակ։ Hi. Քանի որ ամուսնուս ընկերն ու իր ընտանիքը բուսակեր են, սեղանին միայն բանջարեղենային ուտեստներ են։ Սա կոչվում է հարաբարա քաբաբ։ Մեջը կա կարտոֆիլ, կանաչ ոլոր, կանաչ պղպեղ, սպանախ եւ այլն։ Գույնն էլ սպանախի խյուսի շնորհիվ է կանաչ։ Մյուսը անալի պանիր է, սոյայի սոուսով, սխտորով, համեմունքներով պատրաստած։ Պանրով ուտեստները բուսակերների ամենասիրելի ուտեստներից են, ու տոնական օրերին իրենց սեղանը իրենց ափսեն զարդարում են պանրով ուտեստները, պանիր, սիսեր, լոբի եւ այլն, հատիկեղեն մի խոսքով։ Այս մեկը ծաղկակաղամբով շատ համեղ ուտեստ է։ Սա ավելի շատ չինական ուտեստ է, քան հնդկական։ Հնդիկները շատ են սիրում չինական խոհանոց։ Պատրաստել են նաև բանջարեղենային բիրյանի, որը մատուցում են ռայտայով։ Իդեպ բիրյանին շատ համեղ է ստացվել ու ես առնի ընկերոջը Կապիլին ասում էի, որ մի անգամ կանչելու եմ մեր տուն, հատուկ մեր տանը պատրաստես, որ ես տեսնեմ ընթացքը ինչպես ես պատրաստում։ Ռայտան ջրով բացած մածուն է, որի մեջ ավելացնում են մի երկու համեմունք, լավ մարսողության համար, եւ եգիպտացորենի ալյուրով պատրաստած գնդիկներ, որ կոչվում է բունդի, բայց պատրաստում են նաեւ վարունգով, սոխով, այդպես ըստ ցանկության։ Bye bye. Bye. Bye, Didi. Bye.
Ներսում շատ չնկարեցի, որովհետև անընդհատ երաժշտություններ միացրած, երգում էին, կարաոկե երգեցին, շատ հավես անցավ։ Մի խոսքով շատ լավ ժամանակ էր, իրենց հետ era շատ հետաքրքիր։ Մտածեցինք, որոշեցինք, որ մի տեղ գնանք միասին, մի օր երկու օր մնանք, պես հավես ժամանակ անցկացնենք գանք։ Ուր ես գնում։ Car shopping. Car shopping. No, no. Radio 1, official radio partners to the Mumbai family every year. Գանպետի տոնի ասիվ գնում ենք Ռենու դիդիենց շնորհավոր ենք, իրենք տանը դրել էին էլի Գանեշային, ովքեր որ տանը ունենում են արձանը ու այդ արարողությունը ամբողջ անում են, իրենց տուն հյուրեր են գնում, շնորհավորում են, չգիտեմ այս տարի ինչքան հյուր են ունեցել, COVID-ի հետ կապված, գուցե քիչ են եղել, բայց ամեն տարի շատ հյուրեր են լինում, այսօր վերջին օրն է, Գանեշային տանելու են գցեն ջուրը, մենք էլ քանի չեն գցել ջուրը, գնանք տեսնենք, Ռաջա Ռաջային չենք տանում մեծ հետ, Ռաջան գնում ուրիշ տեղն են, հեսա պիտի իջացնենք, մենք գնանք։ Եկանք խանութ մի հատ քաղցրեղեն գնենք իրենց համար, գնանք։ Ձեզ ցույց տամ քաղցրեղենը այստեղի, տեսականի։ Մեծ մասը հնդկական քաղցրավենիքի կաթով են պատրաստում։ Կաթով, կաթնաշորով, թե կաթնաշորն էլ կաթից են ստանում, բնականաբար։ Սա բենգալական քաղցրավենիք է։ Սա գուլաբ ջամուն։ Ամեն ինչ էլ պատրաստում են, բայց հիմնականում սրանի, սա հատուկ էստոնի համար է, կոկոսով են պատրաստում, տեսեք, այստեղ ունեն տարատեսակ լադուներ, սրանք շատ համեղ են, կոկոսով է սա էլի, սրանք տապակած, քաղցրիկներ են, փոքրիկ հալվաներ են, սրանից մեծ էլ կա տուփերով, բայց հենց փոքր կտորներով էլ են վաճառում, սոան պապտի, շատ քաղցր են։ Մոդակի գունավոր տեսակը դեղին և նարնջագույն։ Ինչքան սիրուն են, չէ՞, նայեք, ոնց է փոքրիկ մանդարիններ լինեն սրանք։ Ես սրանից եմ շատ սիրում, շատ համեղ է։ Ընդեղենով, պիստակով, չրերով, համեղ են, լավն են շատ, գույներն էլ են, չէ, հավես հաճելի։ Տեսեք մեծ մոդակ, տեսեք ինչքան մեծ են սարքել, սա կոչվում է կաջու կտլի, հնդկական ընկույզով են պատրաստում, սրանք կիլոգրամով էլ են վաճառում, հատով էլ են վաճառում, գրամով էլ, ինչքան որ ցանկանաս, տեսեք մրգի տեսք տված, գնացինք։ Ռոնջան, քել նստենք բալես, արի հելա։ Մենք 1 կիլոգրամ մոտիչոր լադու վերցրեցինք, այսպիսի տուփով են տալիս, տոնական։ Հասանք, սա էլ Ռենու դիդիենց շենքը։ Mommy, neçeniz? Ռոն, քել բալ, պապան թող մեքենան կանգնացնի, արի։
अब्जॉर्ब हो जाएगा ना तो कोई पानी जो है प्लांट्स में डाल देंगे Օրհնություն են վերցնում այսպես։ Fish. Yeah. Ոնց որ ֆիլմ լինի, չէ՞, ֆիլմերում եք տեսել մենակ սենց բաներ։ Գանեշան համարվում է հաջողության աստված, հաջողություն բերող աստված։ Իրենք հավատում են համենայն դեպս։ Ռենդիդի աղջիկը այսպեսի կոկոսով կապույտ լադուներ է պատրաստել, հիմա ես մի հատ կփորձեմ, այդպես մանրամասն ցույց տամ այստեղ ինչեր ունեն։ Ձեզ իրականությունից տեղափոխեմ ֆիլմ, հնդկական կինո, որը նույնպես իրականություն է, արդեն իմ իրականությունը։ Տեսեք, այստեղ ունեն բրինձ, հալդի, քրքում, ինչ որ ուրիշ փոշի, կարմիր փոշի, կարմրաներ, ասկով այդ ամեն ինչը քսում են Գանեշայի վրա, օրհնություն են տալիս ու վերցնում, նման մի բան, տեսեք, գումարել են դրել, հյուրերը գումար են դնում անպայման, որպես հաջողություն են էլի մաղթում այդ տան անդամներին։ Բրինձը գիտենք, որ առատության խորհրդանիշ է իրենց մոտ, այստեղ նույնպես փոքրիկ Գանեշա կա, ծաղիկներով պատված, խոսքով շատ բան չկա ասելու այսպես։ Մրգեր են դնում, կոկոս են դնում, կոկոսը պտղաբերության նշան է։ Տեսեք, սիրուն ակվարիում ունեն, ծուկիկներ։ Ռենդիդի մաման եկավ, բանանա բերել։ Այստեղ սեղանի վրա քաղցրեղեն են դրել, որ հյուրերին հյուրասիրեն։ Սենյա։ Հա։ Բոլորը տանը պատրաստած քաղցրեղեն է։ Հալվայի տեսակ է սա։ Սա էսլա հալվայի տեսակ, ծիծաղում ասում, վերջանում արդեն վերջացել է։ Այսօր վերջին օրն է, էլի, որովհետև։ Հա, սա էլ արդեն ցույց տվեցի ձեզ։ Ես չփորձեցի մի հատ ուտեմ։ Արդեն տուն ենք գնում։ Ռենուդի հենց մեքենայով, բաց մեքենայ է սա, շուրջը բաց։ Փոքրիկ է շատ, մի կերպ պիտի տեղավորվենք, որովհետև չեմ ուզում եմ ինքն էլ գա։ Մեր հետ գա։ Մինո պերոնջոն ոտքի տեղ չկա։ Ռոնի դեսնենք նե։ Yes. Fondo. इसको हमने बनी। मम्मी आप थोड़ा उधर हो जाओ ना। Նորից բարևներ ձեզ բոլորիդ, հուսով եմ լավ եք, ես հաջորդ օրն եմ շարունակում նկարել, հիմա իջնում ենք, Ռոնին չի համբերում, որ խոսքս ավարտեմ, իջնում ենք ներքև, մի քիչ քայլենք, շատ լավ եղանակ է դրսում, այստեղ շատ տոթ ու շոկ է, չգիտեմ տեսնում եք թե չէ, արդեն սկսեցի քրտնել, միջանցքում շոկ է, մի քիչ քայլենք, մի քիչ ձեզ համար կնկարեմ։ Բայց ո՞նց ենք։ Երեկել ենք իջել բակ, այս երեխեքը ներքևում էին ու միասին գնդակ էին խաղում, Ռոնին էլ էր ուզում հետները խաղար, գնացել էր խառնվել էր իրենց, ուզում էր բռներ գնդակը, գցում էին ինքն էր թռնում որ բռնեին, իրենք էլ մի քիչ դե մեծ են, չէին ուզում խաղացնել Ռոնին, անընդհատ խուսափում էին, գնում էին, Ռոնին գնում էր իրենց հետևից, իրենք ավելի հեռվանում էին, հեռու էին գնում, ծիծաղս գալիս էր։ Հիշում էի, որ փոքր ժամանակ մենք էլ էինք գնդակ խաղում ու փոքրիկ երեխաներ էին գալիս, տենց չէինք ուզում խաղացնել, որովհետև իրենք չգիտեն խաղի կանոնները, դրա համար ոնց որ չուզենայինք իրանց էլ ներառենք, ասում էի Ռոն ջան ոչինչ, լավ իրենք մի քիչ մեծ են, կխաղան, թող մի քիչ իրենք խաղան, հետո դու էլ կխաղաս։ Բայց վերջում իմ տղեն լացեց, թողեցին գնացին, սկսեց լացել։
Տատիկին ինչ կասես, բալ։ Սինուքես, կատիճան։ Պաչի կուղարկի։ Կայոդերեմ շատ։ Շուտոդեմ։ Տատի պապի կայոդերեմ։ Սինուջես։ Քերի ասիկ, այայու։ Նաչիկա այայու։ Մենք վաղուց տանն ենք, ժամն էլ արդեն ուշ է, բայց մի երկու խոսք ուզեցի ձեզ ասեմ, քանի որ կրոնական տոն եմ նկարել, ես արդեն ենթադրում եմ, համոզված եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր կգան, կոմենտներում կգրեն, որ դա ճիշտ չէ, չգիտեմ, կրոնական առումով ինչ-որ խորհուրդներ կտան, քարոզներ կգրեն, դրա համար ուզում եմ խոսել այս մասին մի փոքր վիդեոյի վերջում, հուսամ, որ մինչև վերջ կնայեք ու կլսեք ինչ եմ ասում։ Սիրելիներս, սա կրոնի մասին ալիք չէ, այստեղ ոչ մի կրոնական քարոզներ չեն լինում, սա ալիք է Հնդկաստանի մասին ու իմ կյանքի մասին, ոչ ոք չի ասում, այս կրոնը լավ է, այն կրոնը լավ չէ, ու ես ընդհանրապես չեմ սիրում այդ խոսակցությունները, կրոնական թեմայով ոչ մի տեսակի խոսակցություններ չեմ սիրում, համեմատություններ եւ այլն ու շատ կխնդրեմ ձեզ, որպեսզի նման մեկնաբանություններ չգրեք, որպեսզի հարգանք ունենաք մեր ընկերների հանդեպ, ում որ տեսնում եք դուք վիդեոյում, ում տուն որ մենք գնացինք, ինչ արարողություն որ անում են, դա իրենց կյանքն է, դա ձեր կյանքը չէ, դա ձեզ համար մտահոգվելու առիթ չէ ու ոչ ոք ձեզ չի խնդրում, որպեսզի դուք խորհուրդ տաք կամ ինչ որ քարոզներ գրեք։ Պարզապես խնդրում եմ, որ չգրեք նման մեկնաբանություններ, իրենցից եւ ոչ ոք չի կարդում ձեր մեկնաբանությունները ու չի մտածում, նստի մտածի, որ իրոք այս մարդը երբ չգիտեմ ինչ որ անծանոթ մարդ ճիշտ է ասում, վերցնեմ լավ իմ կրոնը փոխեմ։ Ձեր գրած մեկնաբանությունները կարդում եմ ես ու ինձ նմանատիպ բաներ գրել պետք չէ, ինձ ոչինչ սովորեցնել պետք չէ այս առումով։ Ես ապրում եմ Հնդկաստանում մարդկանց գերակշռող մեծամասնությունը հինդուիզմի հետևորդներ են։ Մեր շրջապատում գրեթե բոլորը հինդուներ են ու ես չեմ կարող զերծ մնալ իրենց տոներին մասնակցելուց կամ իրենց իմ հարգանքը ցույց տալուց։ Ես եթե գնում եմ իրենց տուն, իրենց շնորհավորում եմ ինչ-որ տոնի կապակցությամբ, իրենց հետ ուրախանում եմ, ես իմ հարգանքն եմ իրենց ցույց տալիս, ես հարգում եմ իրենց ընտրությունը, դա իրենց կյանքն է, իրենց անձնականն է, իրենք դրա մեջ ծնվել են, մեծացել են, հիմա շարունակում են, դա բացառապես ինձ չի վերաբերվում, որովհետև ես ունեմ իմ ընտրությունը, իմ համոզմունքները, իմ դատողությունը, իրենք ունեն իրենցը։ Այս աշխարհում յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ընտրելու, ընտրության իրավունք ունի։ Այս ինչ բանը սիրում է, չի սիրում, հավատում է, չի հավատում։ Եթե դուք մարդկանց դատում եք իրենց կրոնական համոզմունքներից ելնելով, եթե իրենց սիրում կամ չեք սիրում, ընդունում կամ չեք ընդունում, հավանում կամ չեք հավանում կրոնական համոզմունքներից ելնելով, ես այդպեսին չեմ։ Ես մարդուն ընկալում եմ որպես մարդ արարած առաջին հերթին, որպես մարդ։ Ինչպիսին է նա, ինչպիսի ընկեր է, ինչպիսի մարդ է ընդհանրապես։ Ես կրոնը լրիվ մի կողմ եմ թողնում։ Ախր դրա մասին խոսք անգամ գնալ չի կարող։ Այդ մարդն է դա է ընտրել, ես սա եմ ընտրել։ Տեսեք, շատ կրոնական հարցեր կան, որոնք մենք երբեք չենք կարող հասկանալ ու ընդունել մենք ինքներս մեզ համար, այսինքն մեր ուղեղի մեջ չի տեղավորվի, թե ինչպես կարելի է այս կամ այն երևույթին հավատալ կամ հետևել եւ այլն, բայց իրենք շատ լավ ընդունում են, որովհետեւ դա իրենցն է, մերը չէ, բայց իրենցն է։ Նույն հաջողությամբ էլ իրենք էլ շատ բաներ չեն կարող ընդունել, ինչը որ մենք ենք ընդունում, իրենք չեն կարող ընդունել։ Յուրաքանչյուր մարդ իր կյանքն է ապրում, իր այսօրն է ապրում։ Ես չգիտեմ իմ վաղը ինչպիսին կլինի, ես այսօր եմ ուզում ապրել, ես այսօր եմ երջանիկ։ Նույնն էլ ձեզ եմ մաղթում։ Ես չեմ ուզում ուրիշների կյանքը փորփրել, ես չեմ ուզում ուրիշների հայացքները փոխել կամ իրենց ինչ-որ բան ապացուցել կամ համոզել։ Յուրաքանչյուրից տրված է ընդամենը մեկ կյանք, այն շատ կարճ է ու շատ անկանխատեսելի։ Ու մեզանից յուրաքանչյուրն իրավունք ունի այն ապրել այնպես, ինչպես ինքն է ցանկանում, ինքն է հարմար գտնում, հետևել այս կրոնին, այն կրոնին կամ ընդհանրապես ոչ մի կրոնի չհետևել ու չհավատալ, այդ յուրաքանչյուր մարդու խնդիրն է։
Այստեղ ձեզ ոչ ոք ոչ մի հարցում չի համոզում, ոչինչ չի քարոզվում, ես ուղղակի փաստ եմ արձանագրում, ցույց եմ տալիս այն ինչ որ կա իրականում, ու իդեպ դուք հնդկական ֆիլմեր եք նայել տարիներ շարունակ 20-30 տարի առաջվանից սկսած, երևի ավելի վաղ ժամանակներից սկսած, մենք հայերս հնդկական ֆիլմեր ենք նայել շատ հավանել ենք, սիրել ենք ու ֆիլմերի մեջ հենց ցուցադրված են այդ աղոթքներն անպակաս են, աղոթքներ, պուջա, չգիտեմ, տարբեր աստվածների առաջ խունկ վառել եւ այլն, չեմ կարծում որ ինչ որ մեկը դրել այդ ժամանակ ֆիլմի ժամանակ քննադատել է, օյ, դրա համար ես չեմ նայելու ֆիլմը, օյ, սա էսպես է, նա այնպես, սա էլ ընկալեք որպես փոքրիկ կարճ ինչ որ սերիաներ, ու այդպես ուղղակի թեթև նայեք, անցեք, թեթև նայեք ամեն ինչին, մի խորացեք ոչ մի բանի մեջ, մանավանդ եթե դա ձեր կյանքը չէ ու ձեզ չի վերաբերում, ձեզ ինչ, ես միշտ մտածում եմ Քեզ ինչ, դիմացինին ինչ թե ես ինչ ձև կապրեմ, նույնն էլ ինձ ինչ թե դու ինչ ձև կապրես, կամ ես ինչի պիտի իմ կարծիքն ու հայացքները քեզ պարտադրեմ, նույնն էլ դու մի պարտադրիր դիմացինին, դու ապրիր այն կյանքով, որը որ ճիշտ ես համարում, շարժվիր քո կանոններով, քո կյանքի կանոններով եւ ապրիր երջանիկ, իսկ թե դիմացինը ինչ կանի, ինչ չի անի, դա արդեն քեզ չպիտի հուզի, որովհետեւ նա իր կյանքն է ապրում, դու քո կյանքն ես ապրում, երբ նա մահանա գնա նա է գնալու երկրի երեսից, դու էլի ապրելու ես, նույնն էլ հակառակը, Հնդկաստանը բազմազանության ու բազմակրոն երկիր է, ու ես հենց այստեղ եմ ապրում, Հնդկաստանում, ես շրջապատված եմ հինդուներով, եթե ես ձեզ ցույց չտամ այսինչ կամ այնինչ տոնակատարությունը, ֆեստիվալը, որը որ առնչվում է կրոնի հետ ու հիմնականում բոլոր ֆեստիվալները, մեծ մասը տոներն ու ֆեստիվալները կապ ունեն կրոնի հետ, հինդուիզմի հետ։ Եթե ես դա ձեզ ցույց չտամ որպես ուղղակի հետաքրքիր ինչ-որ մշակութային բան, երևույթ, էլ ինչ պիտի ցույց տամ, Հնդկաստանը սա է, եթե ձեզ համար այնքան տհաճ է ու անընդունելի է տեսնել այլ մարդկանց կյանքը, որը տարբերվում է ձեզանից, որոշումները, կրոնական պատկանելությունը եւ այլն, սովորույթները, կենցաղը, ընդհանրապես ամեն ինչը, ուրեմն իմ ալիքում դուք ոչինչ չունեք անելու, որովհետեւ ես պարբերաբար ցույց եմ տալու եւ անդրադառնալու եմ նման տոներին, որ իմ շուրջը կատարվում են մի խոսքով չեմ ուզում շատ երկարացնել, սա ուղղակի ուզում եմ մեկը միշտ հասկանաք ու ովքեր որ այս վիդեոն նայում են ու պատրաստվում էին նման կոմենտ գրել, խնդրում եմ էլ չգրել ու էլ երբեք չգրել իմ ալիքում, էլի եմ ասում, եթե ձեզ համար անընդունելի է, դուք հանդուրժող մարդ չեք, դուք ուզում եք, որ ամբողջ աշխարհը ու բոլոր ժողովուրդները, բոլոր անհատները հատ ձեզ նման մտածեն եւ ձեզ նայեն այն ուղղությամբ, որ դուք եք նայում, ուրեմն ուղղակի մի նայեք իմ ալիքը, ուղղակի գնացեք, ձեզ համար գտեք այնպիսի մի ալիք, որը որ ձեզ ավելի համապատասխան կլինի ու ոչ թե կնեղվեք, այլ ուրախ րոպեներ կանցկացնեք։ Այսքանից հետո էլ ովքեր որ կդնեն ինչ որ քարոզներ կգրեն կամ ինչ որ հարցերում կրոնական կսկսեն համոզել կամ կմեղադրեն, առավել եւս կմեղադրեն, որ ես ինչ որ կրոնական այլ կրոնի արարողությունների մեջ եմ խառնված կամ էս եմ անում, այն եմ անում, իրենց երևակայությանը զոր կտան ու ենթադրություններով կողողեն իմ մեկնաբանությունների դաշտը, ես միանգամից անմիջապես ձեզ սև ցուցակ կգցեմ ու դուք էլ երբեք չեք կարողանա նայել իմ վիդեոները, լավ, հուսով եմ իրար հասկացանք, ապրեք։ Վերջ այսօրվա համար այսքանն էի նախատեսել, էլ ոչինչ չունեմ ավելացնելու հիմա այս վիդեոյի շրջանակներում։ Չգիտեմ երբ կդիտեք այս տեսանյութը, եթե առավոտյան դիտեք, ձեզ լավ օր եմ մաղթում, եթե երեկոյան կամ գիշերը դիտեք, ձեզ բարի գիշեր եմ մաղթում, ամենայն բարիք եմ ցանկանում բոլորիդ։ Սիրում եմ ձեզ շատ, շուտով կհանդիպենք կրկին։